Բարև բոլորին, դուք գտնվում եք Արխիդեի ալիքում, այսօր մեր մոտ սեպտեմբերի 19-ն ու նոր սայթ ձեր համար, նաև ինձ համար, որովհետև սայթը երեկ եմ ճարել, այտենց պապուծի ինգավ, սենց ասեմ, աննը պրոֆիտ սուրֆա ու այս կայքի միջոցով մենք գումար ենք աշխատելու, առանց ոչ մի բան անելու, ու առաջնային պետք է ռեգիստրացիա անենք ու երկու մի բան, բայց դրանից հետո արդեն մենք ստանալու ենք գումար ոչ մի բան անելով, ընդհանրապես գարանգ ասենք մտնենք, չգիտեմ, ինչ եք դուք անում ինտերնետով. Ես տարբեր բաներ եմ անում ու ուղղակի ռեկլամ նայելու համար մեզ գումար են տալու. Եկեք սկսենք ու ցույց տամ սաղ, առաջնայինը ձեզ պետք է Payeer դրամապանակ, եթե չունեք Payeer, ռեգիստրացիա չեք եղել հլը, ուրեմն նայեք այս վիդեոս, ինչպես գրանցվել Payeer դրամապանակում ու շատ հեշտ 2 րոպեում գրանցվելը դժվար process չի, ու դրանից հետո արդեն կարակ նայեք այս վիդեոն ու տեսնեք ես ինչ եմ անում ու նույնը անեք, ասենք թե սկսնակների համար, թե մարդկանց համար, ով ուզում է գումար աշխատի ինտերնետով, բայց չգիտի ոնց. Ու ամենակարևորը առանց ներդրման հիմա հայկական YouTube-ում, Հայաստանում այդքան զարգացած չի այս ամեն ինչը, որ ես ձեզ ավելի շատ ցույց տամ այն սայթեր, որտեղ կարող ներդնենք գումար ու տենց աշխատենք, ճիշտ է, ես ունեմ տենց սայթեր ու ասեմ ավելին, տենց 30, 40, 50 սայթ ունեմ տենց, որտեղ ես ինքս ուժը ներդրել եմ լիքը գումար, բայց հլը որ իմաց չեմ տենում տենց վիդյոներ գցելու, որովհետև այս թեմայում հայերը տենց հլը զարգացած չեն ու ես ամեն ինչ անելու եմ, որ զարգանա այս թեման, ու ձերից էլ խնդրում եմ պատպիսկա եղեք, եթե ձեզ հետաքրքիր է, եթե ուզում եք խորանակ այս թեմայում, լայք դրեք, կոմենտ գրեք, ինչով կարակ օգնեք, շնորհակալ կլինեմ. Եկեք արդեն ցույց տամ ինչ պետք է անենք, առաջնային ռեգիստրացիա պետք է լինենք, ընդհանրապես ստեղ լոգինն են գրում, ինչ որ լոգին, email, ինչ որ email եք գրում, ձեր email-ներից թե parol-ն եք գրում, նույնը որտեղ ստեղ եք գրել parol-ում, նույնը ստեղ եք կրկնում, բտիշկա եք դնում ու սկսում եք սարքած account, հետո մտնում եք site, չերես ձեր mail ընդեղ պետք է ակտիվացնեք, արդեն այնտեղ դժվար process չկա, ինձ թվում է կհասկանաք, եթե ինչ-որ հարցեր կառաջանան, անպայման գրեք կոմենտում, ես կնայեմ ու կօգնեմ, ու դրանից հետո արդեն մտնում ենք սայթ, ու էսի մեր կաբինետն է, որտեղ ամեն ինչ ցույց է տալի, թե մենք ինչքան ենք աշխատել, ինչքան մարկա օնլայն, ստեղ ինչքան են ցույց տալի ռեկլամները ու տենց լիքը-լիքը բաներ, ու ստեղ կա երկու ձևի գումար աշխատելու վարիանտ, առաջինը վիդեո նայելու, առաջինը ստեղ ոչմ վիդեո նայելով, YouTube-ում դուք վիդեո պետի նայեք, բայց քանի որ սայթը նոր է, երեկ է բացվել, հետևաբար տենց հլը որ տենց շատ մարդ չգիտի է սայթի մասին ու բնականաբար ռեկլամը հլը որ քիչ է, բայց ինձ թվում է լիքը մարդ կիմանա, արդեն որովհետև այս կայքերը աշխատում են տարիներով, ես այս կայքեր ունեմ, որոնք աշխատում են 5 տարուց ավել ու արդեն ասենք ինչ ասեմ 10,000, 20,000 դրամից ավել ես աշխատում եմ այնտեղ գումարներ ու տենց այդ իմ մոտ եթե չխափեմ տենց 8 հատ հաստատ կա, եթե ուզում եք կարամ ցույց տամ, նենց ես ցույց եմ տալու, բայց ամեն ինչ իր ժամանակին, ու երկրորդ տարբերակը ամենա փողաբերը, ասենց ասեմ մենք ուստանովկա ենք անում Ռաշիրենյան, այս Profit Surf ինչ որ յարլիկ, ասենց ասեմ ձեր բրաուզերի վրա ու ինքը արդեն սկսում է աշխատել ձեր համար գումար. Ես ինքս աշխատում եմ Google-ով, չգիտեմ դուք ինչով եք աշխատում, բայց ստեղ կա 3 վարիանտ, Google, Yandex ու Opera, եթե դուք աշխատում եք ուրիշ ինչ-որ բրաուզերով, դո չեք կարա, ուղղակի չեք կարա այս սայթով աշխատեք, ես ինքս աշխատում եմ Google-ով ու սենց ասեմ Google-ով
Աշխատելը շատ փոաբեր է ու սա աշխատում են համարյա Google-ը, որտեղ Google-ը առաջնայինն է, top 1-ն է աշխարհում, իսկ թվում այս բրաուզերների մեջ ու ասենք Google-ով շատ հեշտ է։ Ու սա սայթերը, որոնք sense STP են, իրանք աշխատում են առաջնայինը Google-ի հետ, որովհետև Google-ով արդեն ռեկլամա դե պարզ է, բնականաբար Google-ով արդեն հեշտ է, շատ է, արդեն չգիտեմ, վիգդնի է արդեն աշխատելը Google-ի հետ։ Սենց ասեմ, ուստանողկա ենք անում, առանց վիրուսների, բնականաբար առանց վիրուսների, եթե վիրուսները ուներ, ես ինքս չէի, ուստանողկա անեի, սենց ենք, սխմում ենք ուստանավից, ուղարկում է այս սայթում, ինտերնետ մագազին, խանութը, Google-ի խանութը, սենց ասեմ, սխմում ենք ուստանավից, ու այստեղ նույնպես սխմում ենք ուստանավից, ու այստեղ վերևում արդեն այս այարլիկ կավելանա, որ մենք ուստանովկա ենք առել պրոֆիցուր այարլիկը ու հեսա կարակնայեք ու այսա դես ծույս կտամ, թե որտեղ և ինչպես, ստեղ դիշկ են դնում եք, որ ռեկլամը միանա ու անցնում եք ձեր առօրյա գործերին ինտերնետով, չգիտեմ ինչ եք անում, ինչքան սենց ասեմ, ինչքան online լինեք, ինչքան շատ online լինեք, բնականաբար այնքան շատ ռեկլամ կնայեք ու հետևաբար կստանաք ավելի շատ գումար, քան մյուսները։ Այդպես շատ գումարներ չեք կարող աշխատել, ես ասեմ, բայց եթե ունենաք sense կայքեր, այդպես իմ նման 8 հատ, ասենք օրեկան հեչից այդպես 500-ից 1000 դրամը մեջնա լինելու, այդպես ասեմ, ու առանց ոչ մի բան անելու, ես ռեալ եմ խոսում, ռեալ թվերից եմ խոսում, ես չեմ ուզում ասեմ ձեզ կաշխատեք ամեն օր 10,000 դրամ կամ չգիտեմ ու իտոգում տենց չլինի, ես ամեն ինչ անել եմ իմ կանալում, սա ռեալ խոսամ ու ամեն ինչ բացատրեմ, թե ինչքան կարակ դուք գումար աշխատեք այո ռեալ, ու 500-ից 1000 դրամ դուք օրեկան կարակ աշխատեք, եթե ունենաք իմ 8 սայթերը, եթե ունենակ, բնականաբար գումար ավելի շատ կլինի, բայց եթե ձեզնից էլ է կախված, ես ինքս online լինում եմ շատ, ու հետևաբար իմ մոտ ռեկլամները շատ է լինում, ու այդտեղից էլ արդեն գումարի չափը բարձանում բնականաբար։ Ու վերջ, կարանք ուղակի անցնենք մեր գործերին, ու ստեղ ասնագնոյ շոտը, այսա իմ մոտ 26 կոպեկա հիմա, նու երեկ եմ գրանցվել, գիշերը, ու արդեն 26 կոպեկ աշխատել եմ, ինչ-որ մի բան չեք անում դուք, ուղղակի անցնում եք ձեր գործերին, ստեղ աջից ձախից կամ մեջտեղից ավելանում է, տենց առաջանում է ռեկլամ, տենց մի վայրկյանով, 5 վայրկյանով, 10 վայրկյանով ու ընդամենը դա դիտելու համար ձեզ տալիս են գումար, ու գումարը հանելու պահով, ընդամենը մի ռուբլի աշխատելու դեպքում դուք կարաք միանգամից ուղարկեք ձեզ ձեր Payeer դրամապանակին, որի մասին ես արդեն խոսացել եմ, կարաք նայեք այս վիդեոն ու հետևաբար ուժեղ սկսեք աշխատել։ Всё երևի ամեն ինչ ասեցի, հա, կարաք նաև կանչեք ձեր ընկերներին կամ չգիտեմ, ես ինքս սա կարաք նայեք, որ արդեն շատ մարդ եմ կանչել, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հոգի կանչել եմ ես ու իրանցից նույնպես ստանալու եմ տոկոսներ, եթե իրենք ակտիվ աշխատեն, ու դու նույնպես ոչմ խնդրում եմ, որ ասենք գրանցվեք, համ ինձ օգուտ առաջնային սենց ասեմ, ես դրա համար եմ անում, որ ինձ օգուտ լինի ու հետևաբար, եթե ինձ օգուտ է լինում, բնականաբար ձեզ էլ է լինում, որովհետև ես շատ եմ մտածում նաև այն մարդկանց մասին, ովքեր իմ հետ ուզում են աշխատեն, դե ես այս թեմայով շատ շուտ բանից եմ, ուղղակի ռուսական բլոգում եմ ես եղել, ու հետո 2 տարով ես գնացի բանակ ու տենց սախ ջրվավ, սենց ասեմ ու զրոյից սկսեցի նորից, բայց սենց ասեմ օպիտը մնացել է այդ 3 տարվա, հա, ու ես կարում եմ նույնը ավելի լավ, ինստում ավելի լավ անել ու կարակ դենակ այսա գումարը բարձրանում է, 27 կոպեկ ուժը ոչ մի բան անելով գումարը գալիս է սենց տեմին այս կարգի։ Շնորհակալություն դիտման համար, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, եթե ուզում եք լիքը վիդեոներ այս կարգի, ուրեմն դրեք լայքեր ու հաստատ իմացեք տարբեր լիքը տարբեր բաներ եք
տեսնելու իմ ալիքում, ու ամենակարևորը արդեն ձեռնտու բաներ։ Всё, կհանդիպենք դեռ, պակա։